դեռևս 19-րդ դարում հրատարակված Վատիկանի փաստաթղթերի ժողովածուներից մեկում, որը հենց այդպես էլ կոչվում է՝ Վատիկանի փաստաթղթերի ժողովածու, Archivio Storico Italiano ժողովածուի անվանումն է հենց այդպես, էջը եւս մատնացույց արեցի, 64-րդ էջում, 8-րդ հատորի, ուղիղ տեքստով գրված է. Ուզուն Հասանի կողմից Վենետիկ եւ Հռոմ է ուղարկվել Միրաք բեյ հայի գլխավորությամբ պատվիրակությունը։ Հասկանում եք, Միրաքը, որը հայտնի ամենախոշոր վաճառականներից մեկն էր հայերի եւ հայերի շրջանում եւ ընդհանրապես Աղկոյունլուների պետության մեջ, եւ որին որպես դեսպան վստահվել էր այս առաքելությունը, ադրբեջանցիները ներկայացնում են որպես Մուրադ բեյ, մոռանում են նշել, որ նա ծագումով, նա հայ էր, ոչ միայն ծագումով, այլև ինքնությամբ եւ գիտակցությամբ, եւ ինչը ամենակարևորն ու հետաքրքիրն է, նրա հայ լինելու եւ քրիստոնյա լինելու համար թուրքական ծագում ունեցող մի ավազակ իր խանութներից մեկի առջև Մուրադ բեյին սպանել էր։ Այսպես է տեղի ունենում յուրացումը եւ նոր էթնիկ դիմագծերի կարումը, պատրաստումը նոր ձևավորված ժողովրդի համար։